Ըստ ռուսական մամուլի, այսօր Մոսկվա Երևանը մոսկովյան օդանավակայաններից ամենածանրաբեռնված օտարերկրյա ուղություններից է, եթե ոչ ամենածանրաբեռնվածը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում գրեց այս մասին ճիշտ այն ժամանակ, երբ նկարահանող խմբերը Զվարթնոց օդանավակայանում սպասում էին հենց Մոսկվա-Երևան չվերթին։ Այդ չվերթով Հայաստան էր ժամանում այս տարվա 3 միլիոներորդ ուղևորը, որին սպասարկել է օդանավակայանը։ Թե ով է հենց 3 միլիոներորդը չեն առանձնացրել, անակնկալ նվերն ու հաճելի երաժշտությունը չվերթի բոլոր ուղևորների համար էր։ Նշեմ, որ նախորդ տարի մեզ մոտ ուղևորահոսքը եղել է 2.690.000 և այս տարի 3 միլիոնը հատեցինք, որը որ տարվա կեսից արդեն մենք նախատեսում էինք, որ նման ցուցանիշ ենք արձանագրելու։ Տոկոսային առումով կարող եմ ասել, որ մոտ 11% ավել է, քան նախորդ տարի, իսկ եթե նայենք վերջին 4 տարիների կտրվածքով, ապա 50% գերազանցում է ուղևորահոսքը նախորդ տարիների համեմատ այս տարվա ուղևորահոսքը։ Հարցին, թե որն է նման ուղևորահոսքի պատճառը, հանրային կապերի պատասխանատուն ասաց, աշխատանքներ են իրականացվում երկրի ճանաչվածությունը բարձրացնելու համար, որն էլ տալիս է ցանկալի արդյունք։ Ուզումնալից էր, բայց շատ գեղեցիկ էր, համաձայնվել է, էլի ասենք։ Վերադարձել եմ, որ իմ ծնողների, իմ երեխաների հետ ամանորը նշեմ, իմ ծնունդը, իմ պապայի ծնունդը, 83-րդ տարեդարձնա, նշեմ իմ հայրենակիցների հետ, իմ հողում անցկացնեմ նոր տարին։ Գայցենք, որ մեր նոր տարին նշենք դե մեր հայերի հետ։ Շատ հաճելի էր։ Ինչ շատ ուր եկավ անակնկալը, հրաշալի էր ամեն ինչ և շատ ուրախ եմ հայրենիք այցելելու համար, 6-7 տարի է ինչ բացակայում եմ Հայաստանից։ Զվարթնոց օդանավակայանում առաջին անգամ է, որ ուղևորահոսքը հատնում է 3 միլիոնի շեմը։ Հաջորդ տարվա ակնկալիքներն ավելին են։ Սաթնիկ Հայրապետյան, Սեյրան Վանցյան, Հորիզոն։